Երբ նայում ես նախագահի տեքստացուների դեմքին, անկախ քեզանից միշտ ուրախանում ես, որ գոնե նրանցից մեկն է ընտրվելու։ Դե ինչ, բարև ձեզ, եթերում մեր շոուն է Լաս Վեգասից։ Ողջունում եմ նորից իմ շատ սիրելի հեռուստադիտողներին Լաս Վեգասի Armount հեռուստաընկերության ամենաուղիղ եթերից։ Մաղթում եմ ձեզ լավ տրամադրություն և ընդամենը մեկ ժամվա ընթացքում լիարժեք ժամանց։ Հարմար տեղավորվեք ձեր հեռուստաէկրանների առջև և իհարկե պատրաստեք սուրճը, թեյը, մի խոսքով հավաքվեք ընտանիք հանդերձ և մի փոխեք կայանը, որովհետև շատ հետաքրքիր հաղորդում է այսօր ձեզ սպասվում։ Կրկին անգամ խոսում ենք Միացյալ Նահանգների նախագահական տեխնացուների մասին, որովհետև առհասարակ մեզ համար շատ կարևորվում է այդ հարցը, քանզի ապրում ենք բոլորս միասին Միացյալ Նահանգներում և ուղղակիորեն շատ մեզ տրամադրությամբ, այսպես ոգևորությամբ սպասում ենք, թե ով կլինի վերջապես Ամերիկայի հաջորդ նախագահը և ինչ կսպասվի առհասարակ Միացյալ Նահանգներին և բնականաբար նաև աշխարին։ Այսօր որոշեցինք աշխարի տարբեր նախագաների հատուկ խոսքը ներկայացնել ձեզ, կապված Միացյալ Նահանգների նախագահական այսպես ասած ընտրությունների կամ տեխնացուների վերաբերյալ, և ուղղակիորեն մեր շոու տարբերակով պատկերացրեցինք մոտավորապես այսպես, որ միևնույն է, աշխարում ով էլ որ ընտրվում է նախագահ կամ պարզապես ինչ սպասելիքներ որ ունենում ես նրանցից, միևնույն է, ասեն թե չասեն, ոչինչ չի փոխվում։ Մարդիկ էլ իրենց կյանքով են, իրենց առօրյայով են, իրենց օրական երևույթով են, նախագաները ուղղակի գալիս գնում, ասում են իրենց ճառերը, որոնք բովանդակ, որոնք անբովանդակ, միևնույն է, դա էլ իրենց գործն է, այդ մարդկանց գործն է, մարդ են, Ժորժան, իրանք պետք է պարտադիր ճառ ասեն, որը շատ կարևոր է։ Ընտրել ենք լավագույն հնգյակը ըստ ճառերի և առաջարկում եմ դիտել և հորիզոնականները հասկանալ և առհասարակ ընդգծված այս տարբերակը պետք է ուղղակիորեն ոչ միայն զարմացնի, այլ կարծում եմ կապշեցնի բոլոր հեռուստադիտողներին։ Հինգերորդ հորիզոնականում մեզ մոտ Ամերիկայի նախագահ Բարակ Օբաման է իր հանրահայտ ելույթով, ինչ-որ մի բան ասող, բայց ոչինչ չասող։ Ladies and gentlemen, the President of the United States. Hi. Ես կարծում եմ, որևից է բան չհասկացանք, բայց համընդհանուր պատկերացնում եք, նախագաները այդպես են ապրում, ասելիքները ոչ մի բան չհասկանալու նման են, այնպես որ չորրորդ հորիզոնականում մեզ մոտ եվրոպական ղեկավարներն են, հանրահայտ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը և իհարկե սիրելի բարեկամներ Հունաստանի վարչապետ Ցիպրսը, այսպես են ասում նրան, ամեն դեպքում լսում ենք նրանց հատկանշական ճառը։ Hmm.
Ղեկավար մարդիկ են, կարող են երաժշտություն լսել, կարող են ձայներ հանել, կարող են արտահայտություններ թույլ տալ, ով կարա նրանց ասի աշկիտ վերևը ունք կա, ոչ մեկ, բնականաբար, որովհետև բոլոր ղեկավարներն էլ հզոր են։ Երրորդ հորիզոնականում մեզ մոտ, սիրելի բարեկամներ, Հյուսիսային Կորեայի ղեկավար Կիմ Չեն Ինն է, որի ասացը միևնույն է, թե կուզիր լեզվով, որից է մեկը չի հասկանալու, հասկացակ, ես է չի հասկացակ, բայց մոտավորապես այդպես է հենչում, բայց միևնույն է, նա նույնպես ոչինչ չի ասում, դիտում ենք. Մարդը եկավ, ասելիքն ասեց, նստեց իրա ինքնատիրը և գնաց։ Սերելի հեռուստատողներ, դեռևս երկու հորիզոնականներ ունենք, որ պետք է ներկայացնեմ, ուզում եմ նախապես տեղեկացնել, որ այսօրվա մեր շոու հեռուստացրագրում շատ հետաքրքիր հյուր ենք ունենալու և խոսելու ենք շատ կարևոր և հետաքրական թեմայի շուրջ և այդ ամենին խնդրեմ ուշադրություն դարձնեք։ Երկրորդ հորիզոնականը մեզ մոտ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինն է, նորից իր ասելիքով, բայց ոչինչ չասելիքով։ Президент Владимир Владимирович Путин. Да.
Մեր շոուն այդպես է պատկերացնում առհասարակ, որովհետև ընդհանուր առմամբ քաղաքական յուրաքանչյուր գործիչ միշտ էլ իր ասելիքն այնպես է տեղավորում դաշտում, որ նմանվում է չասելիքի։ Այնպես որ ժողովուրդը վաղուց արդեն սովորել է եւ տեղյակ է։ Համենայն դեպս մենք ունենք առաջին հորիզոնական, իսկ առաջին հորիզոնականում մենք պետք է անտարբեր չմնայինք Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Սերժ Սարգսյանին, ով վերջերս ռուսական հատուկ լրատվական ծառայությանը տվեց հարցազրույց եւ ասելով շատ բան, ստացվեց, որ չասեց ոչ մի բան։ Առաջին հորիզոնականում Սերժ Սարգսյանն է։ Как бы и то есть полностью и все-таки и все-таки то, что я вас спросил в отношении и все-таки что Да. И я Но все-таки значит потому что я не хочу. Сложно мне. Президент Республики Армения. Բայց ցանկամենը հումոր է, ծիծաղ, տրամադրություն, ես առաջարկում եմ մնալ մեր կայանի հետ միասին, չփոխեք ալիքը, որովհետև ցանկամենը հաշված րոպեներ հետո Armaunt հեռուստաընկերության ամենաուղիղ եթերում մեր շոու հեռուստաճրագրի շրջանակներում պարզապես բոլորս միասին կունգնդրենք մեր հյուրին։ Իսկ մեր հյուրը կարծում եմ այսօր մնացած այս բոլոր քաղաքական գործիչների նման չէ, նա ասելիք շատ ունի։ Ամենայն ուշադրությամբ հետևելու ենք ծրագրին։ Դե ինչ, մենք կվերադառնանք և մեր հյուրը կլինի մեր տաղավարում։ House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգմանը թերկամիջապես տեղում թխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատար մսամթերքը և իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։
Բարի գալուս Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ և մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները և ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall սրահը լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնք զարդարված են ջերմակապալ շղաթներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրականացնել դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշվածրով պեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և փոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Դե ինչ մենք վերադարձանք իմ շատ սիրելի հեռուստատողներ, այս պահին ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Արմանութ հեռուստաընկերության ամենաուղիղ եթերում մեր շոու հեռուստացրագիրն է և այսօր մեր տաղավարում ունենք շատ հետաքրքիր հյուր։ Ես ուզում եմ սիրով ներկայացնել այսօրվա իմ հյուրին և ասել, որ այսօր մեր տաղավարում մի շատ հրաշալի անձնավորություն է, հրաշալի ընտանիքի անդամ, և ուզում եմ սիրով ներկայացնել և ասել, որ Նևադայի նահանգային կոնգրեսի 3-րդ շրջանի թեկնածու Դենի Թարքանյանն է այսօր մեր տաղավարում, և ուզում եմ բոլորիդ ներկայությամբ ողջունել պարոն Թարքանյանին և ասել բարի գալուստ մեր շոու։ Nice to have you on. Եվ ուզում եմ առանձնահատուկ սկսել մեր հարցաշարը, որը շատ կարևոր է, և ուզում եմ ուղղակի, որ պարոն Թարքանյանը մեր մի քանի կարևոր հարցերին պատասխանի։ Նախ առաջին, պարոն Թարքանյան, ուզում եմ առանձնահատուկ հասկանալ ձեր տպավորությունները, ինչ եք զգում, երբ գտնվում եք Լաս Վեգասում առաջին հայկական հեռուստաընկերության առաջին հարցազրույցին, և ինչ է ձեզ համար առհասարակ այս ամենը, որ կա Լաս Վեգասում որպես հայկական հեռուստատեսություն։ I was here at the grand opening when this station first started, and they had me on the air for one of the telethons they had for the Armenian relief effort and for the Syrian refugees. And so I've been here several times. I'm excited to have this here in Las Vegas, to have an Armenian station here in Las Vegas is very exciting. Լավ, մի փոքր սկսենք խոսել ձեր ընտանիքի մասին, առհասարակ ես քաջատեղյակ եմ, որ Թարքանյան ընտանիքը ունի շատ մեծ պատմություն, առհասարակ Նևադա նահանգում, ինչպես եղավ ձեր կայացման փուլը, կարող եք մի փոքր պատմել։ Well, my grandmother Rose, on my father's side, was in the village when the Ottoman soldiers came in. And when her mother learned that the soldiers were coming in, she sewed some coins in her roses, that's my grandmother's name's dress, put her and her brother on a horse, got them outside the village. They rode up to the top of the village. At the time that was happening, the Ottoman soldiers forced her father to watch her brother beheaded, and then they beheaded him. She watched the rest of their villagers herded into the church and watched them all die. She was able to escape by hiding underneath the floorboards of a Turkish home, came to Armenia, I mean came to Las Vegas, mm-hmm. and had an arranged wedding from another genocide survivor, raised my father in Euclid, Ohio for 18 years, and when her husband passed away right after the Great Depression, she drove all the way to Southern California by herself, and as my father used to say, most of the time on the wrong side of the road. And my father went to college in Southern California, became a basketball coach, and ended up
coaching the UNLV Rebels here in Las Vegas, and we moved here in 1974. Ես տեղեկ եմ, որ ձեր հայրիկը շատ մեծ համբավ ունի Միացյալ Նահանգներում եւ շատ արժանավոր մարդ է եղել կոնկրետ Միացյալ Նահանգներում, Ջերի Թարկանյան, եւ իհարկե նաեւ նա շատ մեծ հարգանքով է լծված հայ համայնքի, հայ համայնքում առհասարակ, հետաքրական է, նա որպես անվանի մարդ, որպես հայտնի մարդ, որպես բարի անձնավորություն, ինչ խորհուրդներ եք առհասարակ ժառանգել ձեր հորից ձեր կայացման հարցում? Well, I learned most of all my positive traits from my father. He was a very gregarious and a people-friendly person. He knew how to handle people of all walks of life, had great patience for them. He had a really great sense of humor. I also learned a great work ethic from him. He was a tremendous hard worker, and probably the most important thing was the way he handled adversity and how he'd have a tough thing thrown his way and he'd keep he'd have adversity thrown his way and he'd keep fighting back and never giving up and keep persevering until the end of until he was successful. I think that's a great trait of the Armenians, their perseverance. Been connected to the Armenian community by the way my father raised us. Even my mother, who's not Armenian, had always emphasized the importance of the Armenian culture. When we got here in Las Vegas, there wasn't a real large Armenian population, but there was a gentleman named Andy Armenian and some others that had different events that they invited my father originally to, and then myself, and we just tried to be involved as much as possible, going to whatever events they have, including the building and opening of the first Armenian church here in Las Vegas. Դուք ամուսնացած եք, ունեք երեխաներ եւ արդյոք նրանց հայկական դաստիարակություն եք տալիս, որպեսզի նրանք մեծանան հայ եւ բնականաբար պահպանեն հայությունը? What's really unique is that my children will not even be a majority Armenian, and they will have the higher percentage of another nationality. But because of the way I was raised and my mother had emphasized the Armenian culture, even though she was an Odar. My wife has done the same with our kids, so they understand the Armenian culture better than any of the other parts of their ethnicity. I took them to Armenian, my two oldest kids, a year and a half ago, to teach them the great history of our wonderful country, and they learned a tremendous amount, and my other two children are dying to go themselves. Ինչու որոշեցիք մտնել քաղաքականություն? Well, my mother is involved in politics and has been for almost 30 years. But my inspiration growing up was a senator here in Las Vegas, in Nevada, called Paul Laxalt, and the great governor of California, Governor George Dukmejian. They were the inspiration of me wanting to get into public service because I was able to watch the wonderful things they were able to do for their communities. And I thought, what a great way to make an impact with your life by doing what they were doing. Իսկ թե ինչ կարող եք անել հասարակության համար, այդ ամենը մենք կիմանանք ընդամենը գովազդային կարճ դադարից հետո, մեզ մոտ կլինի փոքրիկ գովազդ, որից հետո մենք կվերադառնանք և կշարունակենք զրույցը կրկին ձեր քաղաքական ճանապարհի մասին։ Իմ շատ սիրելի հեռուստատողներ, այս պահին ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ հաշված վարկյաններ հետո մի փոքրիկ կայանը մնացեք մեզ հետ, որպեսզի կրկին մեր հարցազրույցը շարունակական լինի ձեզ համար և առհասարակ դիտեք ավելի խորքային հարցեր, որոնք մեզ ուզում են առհասարակ, որ մենք պետք է հենց հիմա ուղենք մեր Հարգարժան պարոն Դենի Թարքանյանին։ Այս պահին մեզ մոտ գովազդային կարճ դադար է, ուզում եմ ձեզ տեղեկացնել, սիրելի հեռուստատողներ, որ վաղուց ի վեր արդեն տեղեկացված եք, որ այստեղ հայ համայնքում կան գործարար աշխարհի ներկայացուցիչներ, ովքեր իրենց բարի գործով, ձևաչափով օգտակար են հանդիսանում հենց Armaunt հեռուստաընկերությանը և նրանց ցանկացած գործարք, որ մենք տեղեկացնում ենք և ինֆորմացնում ենք ձեզ ավելի շատ, ցանկալի կլինի, որպեսզի դուք օգտվեք նրանց կողմից առաջարկվող բոլոր ծառայություններից։ Դե ինչ, Smiles Today Dentals ատամնաբուժական ընկերություն, որտեղ դուք կարող եք պարզապես ունենալ գեղեցիկ ատամներ և առհասարակ ժպտալ և չվախենալ ձեր գեղեցիկ ժպիտից։ Այցելում ենք, օգտվում ենք նրանց ծառայություններից, բարձրակարգ սպասարկում։ Դե ինչ, հասցեն 332-25 South Rainbow Boulevard, հեռախոսահամար 702 երիակոդով 655 67 77, գովազդի այս պահին մեր եթերում։
Բարի գալուստ Smart Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ճպիտը։ Գեղեցկացրեք ձեր ճպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ եւ մասնակի պրոթեզներ սկսած $279։ Չունեք ապահովագրություն, խնդիր չէ։ Մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները եւ ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգմանը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղը։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենաթարմ մսամթերքը եւ իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market՝ միայն թարմ ու առողջ սնունդ։ Anderson-ում գտնվող Terrace Banquet Hall-ը լավագույն եւ հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների եւ հրաճահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնց զարդարված են ջերմակապած ճղատներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաեւ պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրական դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների եւ գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան եւ աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի եւ USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram եւ Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաեւ ֆաքսի եւ փոստարկղերի վարձույթից առաջ ցուններ United Shipping and Mailboxes ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Ձեզ մենք վերադարձանք մեր շոու հեռուստացրագիրն է ուղիղ եթերում։ Մենք աշխատում ենք յուրաքանչյուր 2-7-ից ուրբաթ երեկոյան ժամը 7-ը Լաս Վեգասի միակ հայկական արմաունթ հեռուստաընկերության եթերում, այնպես որ միշտ հետևեք մեզ եւ պարբերաբար եղեք ներկայացված։ Ուզում եմ ձեզ կրկին հիշեցնել եւս մեկ շատ կարեւոր հանգամանք, որպեսզի դուք կարողանաք հարգաժան կանայք եւ աղջիկներ օգտվել այս ընկերության ծառայությունից։ Jasmine Beauty Studio, որը գտնվում է 4075 South Durango փողոցում, հեռախոսամար 702 երակոդով 478 72 70 գեղեցկացեք, դարձեք հմայիչ եւ ունեցեք հրաշալի տեսք, սիրելի աղջիկներ եւ կանայք եւ առասակ մայրեր եւ քույրեր։ Մի խոսքով Jasmine Beauty Studio։ Այսօր մեր տաղավարում ունենք շատ հետաքրքիր հյուր, նրանքով այս պահին միացան մեզ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մեր տաղավարի հյուրն է Նևադայի նահանգային կոնգրեսի 3-րդ շրջանի տեխնացու Դենի Թարքանյանը եւ մենք խոսում ենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ եւ առասարակ պարոն Թարքանյանի գործունեությունից եւ ընդհանրապես քաղաքական ճանապարից։
Շարունակենք մեր զրույցը, պարոն Թարքանյան, ես ուզում եմ հասկանալ, դուք քաղաքականություն եք եկել, որպեսզի կոնկրետ շատ կարևոր հարցեր լուծեք հասարակության համար և առանձնահատուկ միշտ քաղաքականության գալիս են մարդիկ, ովքեր որ պարտավորվում են հասարակության համար լինել շատ նշանալի անձնավորություն, կոնկրետ դերակատարում ունենալ հասարակության համար։ Այստեղ Միացյալ Նահանգներում գործում է երկու քաղաքական կուսակցություն, որին դուք հարում եք, ասենք հանրապետական կուսակցություն։ Ինչու եք ընտրել հանրապետական կուսակցությունը, այլ ոչ դեմոկրատական կուսակցությունը? Yeah, I think the very biggest difference between the Republican Party and the Democrat Party, at least from my belief on their ideologies, is the Republican Party believes in the individual freedoms and liberty and exceptionalism that is available to each person who works hard and tries to achieve the American dream. The Democrat Party believes in collectivism, meaning they believe that if everybody pulls their efforts together, they all share in the resources, then our society would be better. The Democrat Party's approach is similar to socialism, similar to the failed communisms that you've seen, where there is no incentive for people to work harder to achieve their personal dreams because they're sharing it with everybody else that may not be working quite as hard. I believe very strongly in individual liberty, work ethic, personal responsibility, and the rewards that go along with that. That's made our country so great, and that's why I'm a Republican. Շուտով նաև նախագահական ընտրություններն են, մի փոքր խոսենք դրա մասին, մինչ ձեր ընտրություններին անդրադառնալը, ունենք երկու թեկնածու, Դոնալդ Թրամփ և Հիլարի Քլինթոն։ Դուք կարծում եք, որ հանրապետական կուսակցության ներկայացուցիչը լինելու է այն հետաքրքիր, այն կարևոր անձնավորությունը, ով իրականացնելու է Ամերիկայում ձեր ասած երազանքը? Donald Trump talks about the exceptionalism of the American workers and the efforts that he will make to get everybody working again and giving them the opportunities to achieve the American dream that has made our country so great. Hillary Clinton has shown time and time again she only cares about herself and the betterment of her and her family and her friends. She would be the first president in the history of the United States that would be elected president while being investigated by the FBI, the same agency that she has to oversee. I think the more that we learn of what has transpired with her as her time as Secretary of State, what the investigations are going on with her, show that we would be, as a country, laughed upon by the rest of the world by nominating a president who is being under federal investigation for corruption. I think Donald Trump is the right choice, and that's why I'm supporting him. Now, that being said, I'm hoping that I'm going to get every vote from Republican Armenians, Democrat Armenians, Independent Armenians. I'm hoping that, as my fathers had raised me, that Armenians always take care of one another. We're a very loyal ethnicity. We've had a lot of adversity as a group of people. And I'm hoping that I'm going to be able to cross party lines and have Democrat Armenians vote for me, Independent Armenians vote for me, because they know the kind of person I am and what I will do if I'm elected. I think that's much more important than talking about the partisan politics that encompass the very bad environment of what right now is Washington DC. Նախագահական ընտրությունները թողնենք մի կողմ, դրա կարևոր որոշումը կամ պատասխանը վերջ ի վերջո կտա ժողովուրդը, նրանք կմասնակցեն այդ ընտրություններին, հիմա մեզ անհրաժեշտ է հասկանալ ձեր ընտրության տարբերակը, և իհարկե ցանկալի է, որ հայ ազգի արժանի զավակը և առհասարակ թեկնածուն հենց այստեղ նահանգում ունենա մեծ և խոշոր ձայներ, և շատ կարևոր է, որպեսզի այդ ձայները լինեն նաև հայերի ձայները ուղված ձեզ։ Ես գիտեմ, որ երբեմն շատ պասիվություն կա հայկական համայնքի ընտրությունների տարբերակով, այ օրինակ ինչ կուղեք հեռուստադիտողին, ինչպես կարելի է աշխուժացնել ընտրություններին մասնակցելու այդ ձևաչափը, և առհասարակ որոշ չափով տեղեկացրեք նաև ինչու պետք է ձեզ ընտրեն։ Well, I think it's very important for everybody in our country who cares deeply with the future of our country to get out and have their voices heard. And I believe Armenians understand better than most the importance of having somebody representing them that's a fighter, that doesn't give up,
that's used to having facing adversity and coming back tougher than ever. These are traits that have made our culture so strong here in the United States, the success that so many people have had because of these type of traits, that I can carry that back to Washington, D.C. I'm not going to be scared to stand up and demand that the United States recognize the Armenian genocide, and where two-thirds of the Armenians in that area were slaughtered, instead of backing down by threats of other countries and pressure they may have from other countries. You need somebody back there who's tough, who's honest, who's not going to back down, and I will be that voice. I think that I'm the kind of person, and I have the characteristics of what can help turn this country around and get us going in the right direction. It is unfortunate that Armenians aren't more politically active, because they should be, and we might have a stronger voice and a better representation if they were. Շատ շնորհակալություն, շատ գեղեցիկ պատասխաններ եք տալիս, բայց կան որոշակի հարցեր, որոնց պատասխանները կուզեմ լսել եւս գովազդային կարճ դաթարից հետո։ Իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, եւս մեկ գովազդային դաթար եւ ուզում եմ անպայման տեղեկանալ եւ ուղղակիորեն օգտվեք այս բոլոր ծառայություններից, որին մենք միանշանակ տեղ ենք տալիս եւ ուղղակիորեն ձեզ ուղղորդում ենք դեպի այս ընկերությունները։ TK House of Bread ընկերություն, խանութ սրահ, որտեղ դուք կարող եք ձեռք բերել ձեր համին համապատասխան ցանկացած ուտեստեղեն, սիրելի բարեկամներ, այնպես որ շտապեք այս ընկերություն եւ հիշեցնում եմ հասցեն 9030 West Flamingo հասցեում է գտնվում, փողոցում է գտնվում, հեռախոս համար 702 area կոդով 633-0900 գովազդ է մեր եթերում։ TK House of Bread and Market-ը ձեզ է առաջարկում ամենատարբեր ապրանքները մեկ տեղում, որոնք ցանկանայիք ձեռք բերել առանց 1 րոպե ավել ժամանակ կորցնելու։ Մեզ մոտ կգտնեք ավելի քան 1000 անուն ապրանքատեսակ, թե տեղական և թե ներգրված։ Թարգմանը թերկամիջապես տեղում տխված հացաբուլկեղեն ու խմորեղեն։ TK House of Bread and Market-ն իր հաճախորդին է մատուցում ամենատարմ մսամթերքը և իհարկե տեղում պատրաստող խորովածների տեսականին, որոնք ձեզ կհասնեն մեզ մոտ գործող աննախադեպ առաք-առաքմամբ։ TK House of Bread and Market, միայն թարմ ու առողջ սնունդ։ Բարիգալուս Smiles Today ատանաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ճպիտը։ Գեղեցկացրեք ձեր ճպիտը ցանկացած տարիքում բրեկետների, ատամնահեների օգնությամբ։ Սկսած ամսական $69, շապիկներ $279, ատամի հեռացում $69, պրոթեզներ և մասնակի պրոթեզներ սկսած $279, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները և ընդունվում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Henderson-ում գտնվող Terrace Banquet Hall-ը լավագույն և հարմարավետ վայրն է ձեր հանդիսությունները նշելու համար։ Այստեղ դուք կարող եք վայելել ջրվեժների և հրեջահերի ոչ գեղեցկությունը։ Սրահի ներքին բակը շրջապատում են սպիտակ լույսերով պարուրված հրաշագեղ ծառերը, իսկ սրահի ներսում ձեզ կհմայեն գերլուսավորվածությունն ու դեպի վեր խոյացող գունազարդյունները, որոնք զարդարված են ճերմակապած ճղարտներով։ Մենք ձեզ ենք առաջարկում համալիր սպասարկման ծառայություն, ինչպես նաև պրոֆեսիոնալ աշխատակազմ, ով կօգնի ձեզ ձեր երազանքները իրականացնել դարձնելու համար։ Մենք նաև ընդունում ենք արտակին պատվերներ։
United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Դե ինչ, մենք վերադարձանք, իմ շատ սիրելի հեռուստատողներ, այս պահին ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մեր համայնքում գործում է նաև այնպիսի մի ընկերություն, որի միջոցով հնարավորություն ունեք ուղարկելու ցանկացած ծանրոցներ, դրամական փոխանցումներ, աշխարհի տարբեր անկյուններ։ Մոտենում է նոր տարին, ձեր բոլոր հարազատներին Հայաստան կարող եք ծանրոցներ ուղարկել United Shipping and Mailboxes ընկերության միջոցով, որը գտնվում է 6730 West Flamingo հասցեում, Suite համար 12, այնպես որ շտապեք սիրելիներս, մոտենում է նոր տարին, հիշեք, որ նոր տարի նախորին լինում են նավային խցանումներ, հենց այս օրվանից ուղարկեք։ Մեր հյուրն է հրաշալի մի անձնավորություն, ուզում եմ կրկին անգամ տեղեկացնել նրանքով այս պահին միացան մեզ, Նևադայի նահանգային կոնգրեսի երրորդ շրջանի թեկնածու Դենի Թարկանյանը, և մենք խոսում ենք նրա ընտրությունների մասին և առհասարակ շատ կարևոր և հետաքրքիր թեմաների մասին։ Պարոն Թարկանյան, մեզ հայտնի է, որ դուք 2015 թվականին այցելեցիք Հայաստան, որն էր ձեր այցելության նպատակը առանձնահատուկ և ինչ տպավորություններով վերադարձաք մայր հայրենիքից։ Well, as I mentioned, my grandmother was part of the Armenian Genocide, and we have heard that story growing up. My father passed away in February of 2015, so I wanted to take my family there to see their roots and their culture and all the things that we had heard so much of. My son had a stroke just beforehand, so he couldn't come with my youngest daughter, and my wife stayed. So my two oldest daughters went, and it was more amazing than I had ever imagined. The incredible history of Christianity, the struggles of the Armenian people, the way they've survived and fought back, and the great reception that we received while we were there made that trip the nicest trip that I've ever been on. Այսուհետև դուք ձեզ համար կյանքում սկիզբ դրեցիք Հայաստան բեկնելու ճանապարհ 2015 թվականից, որոշել եք պարբերաբար լինել Հայաստանում և առանձնահատուկ, եթե դուք ընտրվեք կոնգրեսի, որ լինեք կոնգրեսի ներկայացուցիչ, ինչ կապեր կստեղծեք ըստ ձեր հնարավորությունների մայր Հայաստանի հետ, որպեսզի էլ ավելի ամուր լինի հայրենիքը ձեզ նման արժանի մարդկանց միջոցով։ I look forward to making a trip next year to Armenia as a sitting U.S. congressman. And there's been some Armenian businessmen that have said they would like to go with me, and I'll bring my whole family. And I think it would be a wonderful trip being able to be a sitting congressperson from the United States to go back to Armenia and show the rest of my family our culture. What I can help with the Armenian country and our relationship here in the United States is, one, I'll be a fierce advocate for recognition of the genocide, as I mentioned. But secondly, we should have better ties and closer ties with Armenia than we do right now. Armenia is closer to the Soviet, to Russia, because it was once part of the Soviet bloc. And I think that's a little unfortunate. There's been a lot of Armenians that have come to the United States and have taken advantage of the great opportunities of this country and have been very successful, and those ties are very strong and should be brought back to our country, Armenia, the country of Armenia. Պարոն Թարկանյան, շատ շնորհակալություն, որ դուք եկաք մեր շոու տաղավար, շնորհակալություն, որ դուք գտաք ժամանակ մեզ հետ լինելու ընդամենը այս հաշված րոպեները։ Մենք մաղթում ենք ձեզ միայն և միայն հաղթանակ, և մեզ համար նույնպես ցանկալի և շատ կարևոր նշանակություն ունի, որպեսզի կոնգրեսում ունենանք հայ անձնավորություն, առավել կոնկրետ մեծ պատմություն ունեցող ընտանիքից, և իհարկե շատ լավ է, որ յուրաքանչյուր ձեր ասածը դառնա մի օր իրականություն, և մենք կարողանանք հենց այդ ամենը տեսնել ձեր արարքների շնորհիվ և ուղղակիորեն բարձրանալ ընդմիշտ ձեզանով։ Thank you, and I certainly hope I have that opportunity, but I need the help of all of the Armenians that live in my district. My district is everything that is west of Durango and south of Summerlin Parkway, until you get to Russell Road, and then we have everything up and down the county.
So everything south of that. I need every Armenian to go out and vote for me. It's going to be a very close race, and the Armenian community could be the difference in me being successful or not. Thank you. Thank you very much. Ես ձեզ մաղթում եմ ամենալավն ու բարին, իսկ այս պահին ուզում եմ շատ սիրելի հեռուստատեսողներին կրկին անգամ տեղեկացնել, որ այն ամենը, ինչ որ դուք լսեցիք, ուղղակիորեն ամենայն ակտիվությամբ մասնակցեք ընտրություններին, և թող մեր հայ ազգի ներկայացուցիչը լինի հենց կոնգրեսում, որը մեզ համար պարտություն է և պարծանք, սիրելի բարեկամներ, ուղեք ձեր ձայները դեպի պարոն Դենի Թարքանյանը։ Այսօր այսքանը, իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, ըդպիշտ հետևեք մեր հեռուստատրագիրը, չմոռանաք, որ պետք է ապրեք խաղաղությամբ, լինեք ապահով և երջանիկ։